հաջորդ անգամ կիմանաս ում հետ ոնց խոսասաղ չէ, հսում ես? Դու հիմար ես. Հիմարը դու ես? Հիվանդ, անասում! Անասում! Ձենը տասյարը, կի չէ կեզի? Չիմանաս սենց անցնելի է գնա, դու չես կապկերացում ինչ ալինելու կոտ, խոստանում եմ. Ձենը կդի աղջի, մեզ մի տես տանի ուժը, ձենը տասի, ձենը կդի աստում է, հանգստացին աստի, աղպերս գնացինք, հայլ մնունք ինչ անենք, մենան էլ բան չունենք, ոնց էր աղպերս, Վատիկը չեր, մեր անուշիկը։ Մի արա, հիման, անասում, անասում։ Ում ես խպում, աղջի, մի մերքեցի, ում ես խպում, ում ես խպում, ում ես խպում, ես խպում, ում ես խպում, ում ես խպում, ում ես խպում, ում ես խպում, ես խպում, ում ես խպում, ես խպում, Արդեն հինգամիսա նշանված ենք, դեռ ոչ մի կերպ չի կարողանում համակերպվել այդ մտքի հետ։ Ոնց չի տեսնում, որ Դավիթը լավն է։ Եթե նա ընդունակ լիներ վատ բան անելու, մինչև հիմա առած կլիներ։ Ինձ համար այնքան դժվար է լինելու։ Մաման երբեք չի ընդունի Դավիթին, իսկ այդպես ինձ համար շատ դժվար է լինելու։ Ինչի նման է լինելու իմ կյանքը, ամեն անգամ ես տեսարաններին դիմանալ հնարավոր չի։ Առաջ Դավիթը ավելի հանգիստ էր վերաբերվում մամայի ակնարկներին, մշտապես վատ տրամադրությանը։ Իսկ հիմա արդեն ինքն էլ ա սկսել վատ տրամադրվել, դե այդպես էլ պետք ա լիներ, ախր տեսնում ա չէ, որ մաման իրեն վատ ա վերաբերվում։ Հա
արդեն ոնց որ թշնամիներ լինեն։ Աստվածին։ Աստվածիմ, խլավը ավր քնած լինի։ Ոնց եմ անհանգստանում։ Դավ, կներես, որ անհանգստացնում եմ, ուղղակի ուզում էի հետդ խոսեի։ Բանա եղել, մար։ Դանը չես, Դավ։ Ինչ է եղել, Մարիշ, էս ժամին խես զանգում, ու բան չի եղել։ Դու ասեցիր, որ գնում ես տուն, որ պատրաստում ես քնել։ Ասեմ հետո, դու ինչ ես զանգել։ Ուղղակի ուզում էի հետդ խոսել, Դավիթ։ Հաստատ։ Հա։ Դե քանի կյանքը սկզանգեմ։ Ես քեզ հիմա խանգարում եմ։ Չէ։ Չեմ հասկանում, որտեղ ես։ Մար, ընկերներիցս մեկին պետք է, չէ կարա չգայ։ Ոչ մի բան չկա, հանգիստ քնի, կզանգեմ։ Լավ։ Կքնեմ, բա չեմ քնի, հենց հիմա հանգիստ կպարկեմ ու կքնեմ, ու ոչ էլ կմտածեմ քո մասին, շատ լավ ես անում։